Hjärtna vår Herre, Abba, Sik. Konerga utjön med tjänk. Evchen shumem deros. Hoskit bat gama. Այն ճշմարտությունները, որ պիտի հայտնես մեր սրտերում և հոգիներին, գերթանություն առաջացնի։ Մերաց վիճակներ գերթանանան, հարություն առնեն։ Անլուրջ վիճակներ լրջանան։ Եվ այսօր դեր լինի մի երեկո, որ լսելով խոսքի ճշմարտությունները մեր գյանքերում արմատական փոփոխություններ տեղի ունենան, դեր այստեղից չգնանք այնպես, ինչպես որ եկանք, այլ լցված, նորոգված, փոխված Փառքիդ համար, ամեն, Տեր Հիսուս։ Ծննդոց քիրքն ենք սերդում, և ես հավատում եմ, որ Աստված մեր սրդերուն խոսում է, սկսած իմ գյանքիս, իմ սրդիս, և այդ ինչ օրհնություն, որ ես վերցնում եմ, ուզում եմ ձեզի հետ բաժնեկցիլ։ 46-րդ չորեքշաբթին է, և այսօր պիտի սրդենք ղովդի սիրտը։ Մենք տեսանք անցյալում, թե ղովդ, Աբրահամ և ղովդ միասին էին, և դեմ ասա, որ ղովդ ինքզինք մեկուսացուց հերացավ Աբրահամի կողքից, բաճարները որոշ չափով տեսանք, իր աչքն էր։ Եվ այսօր պիտի տեսնենք ղովդի սիրտը։ Ծննդոց 13:6 և 11-րդ համարները կարդամ, Ծննդոց 13:6, և ետ կդասնում եք, և մի քանի այլ համարներ պիտի գարթամ։ 20 երկիրը պավագան չեր անոնց, որ միադեղ պնագեին, կանզի անոնց ստացվածքը շատը լալով չեին գարող միադեղ պնագիլ, չեին գարող անում միադեղ, մեկ տեղում ապրիլ։ 11-ի մեջ կգարթան կսեպ, և ղովդ իրեն համար հորդանանի հովիդը ընդրեց։ 11-ի մեջը գարտանք, 14-ի մեջ կրեսնենք, 4 թագավորներ Սոդոմ և Գոմորի վրա գարձակվին, և 12-րդ համարի մեջ կսեպ, Սոդոմի մեջ բնակող Աբրահամի եղբորորդին ղովդը ու անոր բոլոր ստացվածքը արին, քերի վերցուցին։ Եվ որ Աբրահամ իր եղբոր քերի արնվիլը լսեց, փոքրիկ բանակ մը կազմած էր, այդ բանակով գնաց և իր եղբորը, որդին ղովդը, ազատեց իր ընտանիքը, իր գանայք և իր ժողովուրդը։ 19:1-ի մեջ 22 հրեշտակները, որ հրեշտակները Սոտոմ Գոմորա այցելեցին, որու թատաբարդության պատկամ ունին, գսեպ, այն երկու հրեշտակները իրիկվանդ են Սոտոմ կացին, և ղովդը Սոտոմի թուրը նստեր էր։ Ղովդ, երբ որ նոր գտագարանը կգարտան, կտեսնենք այդեղ ղովդի մասին ակնարկություն մգա։ Եվ վստահ եմ, որ շատերի մտքերում հարց էր, և ծևով հագասություն ղովդին նգարակրի, և նոր գտագարանում իրեն մասին, իր նգարակրի, բնության մասին դրված վկայությանը։ Նայցե, երկրորդ Պետրոսի 2:7-ի մեջ հետևյալը կգարտան ղովդի մասին, կսե, բայց ազատեց արդար ղովդը, ով անորեններին անարակ վարքից ցանցրացել էր, վասնզի այն արդարը անոնց մեջ գենալով, աչկով տեսնելով և ականջով լսելով, օրից օրիր արդար հոգին գդանչեր անոնց անորեն վարքովը։
Մաղովդ, ղովդի մասին գարտանք, որ ղովդ արդար էր, ինչպես Աբրահամ։ Ղովդ արդար էր, Աբրահամն էլ արդար էր։ Վերաստի կարևոր բան կա, որ պետք է մեր ուշադրությունը կենտրոնացնենք։ Այո, թեև ղովդ արդար մարդ էր, բայց նա իր արդարությունը չկործնականացնող մարդ էր։ Ղովդ մի մարդ էր, ով Աստուծո արդարությունը ստացավ, բայց այդ արդարությունը չկործնականացրեց, որի պատճառով իր հոգին չարաչար դանջվում և դարաբում էր։ Ղովդ ինքն այնպիսի գացության մեջ դրեց, որ այլևս գրեթե անզոր էր ենթարկվելու Աստուծո պատվերներին։ Ղովդ ավելի շատ իր գնոջ զավակների, երկու աղջիկների, որ դղազավակ չունեցավ, ասում ասին քիչ կգան թրթարանամ, թե ինչու հավանաբար, ուրեմն Ղովդ ավելի շատ իր գնոջ, իր զավակների, փեսաների ազդեցությանն էր ենթարկվում, քան Աստուծո ցայնին։ Ղովդը թեև ինչ որ չափով փափակում էր Աստուծո ճանապարհներով քայլել, եթե ոչ ուր քաղաքից դուրս չէր գար, թեև փափակում էր Աստուծո ճանապարհներով քայլել, իր հոգին հոժար էր Աստուծո հետ քայլել, բայց իր մարմինը դգար էր, ավելի շատ ժամանակավոր և երկրավոր բաներով էր դարված, քան հավիտենական և երկնային բաներով։ Եվ այս պատճառով իր հոգին դանջվում էր իր ներսիթին։ Գիտեք, հոգևոր կյանքը չաբրող հավատացյալը, այն հավատացյալը, որ հոգևոր կյանքը չի ապրում, իր հոգին դանջվում և դարաբում է իր ներսիթին։ Եվ երկրորդ Պետրոսու երկրորդ գլխում շատ խիստ խոսում ունինք նման վիճակում հայտնվողների, երկրորդ Պետրոսու 2:20 սաստիկ համար է։ Ներողություն, ոչ, ահա, հեսա դեղը կտնեմ, շպոտել եմ, մի ոպե, ուրեմն, երկրորդ Պետրոսու, այո, 2:20, ներողություն, նայեցեք, վասնզի, եթե դեր ու փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությունովը աշխարհի բղձությունները հրաժարել է յետք, դարձյալ այդ բաներեն փրնված, հրաբուրված, հաղթվիս, բարդվիս, անոնց վերջը առաջինեն քեշ կլլա, վասնզի աղեք էր անոնց, որ փնավ արդարության ճամփան ճանցած չլային, քան թե ճանչնալ է յետք յետթարնային այն սուրբ պատվիրանքներին, որ իրենց հանցնվեցավ, սակայն անոնց մատայեցավ հին ճշմարիտ արագը, որ գսե, շունը նորեն իր փսխածին կթարնա և լվացված խոզը ցեխի մեջ տաբլ դգելու։ Խիստ համար է, շատ խիստ համար է։ Եվ երբ ղովդի կյանքը մոտիկից ենք սերդում, այս պատկերը սկսում է իր կյանքում սևավորվել։ Այո, դերոջը շնորհ կհասավ յետքը,
Քրիստոսի արդարությունը վրան էր։ Այո, ինք փրկվեց և հավատում են, որ երկնքում պիտի տեսնենք ղովդին, բայց հիմա պիտի տեսնենք, թե ղովդի կյանքը որպես որ թասագարկի հավատացյալների օրինակ է կանգնում մեր առաջ։ Հոգևոր կյանքը չապրող հավատացյալը իր հոգին դանջում է, ինչու, որև այն րոպեին, որ մեր հոգին լուսավորվում է, մեր հոգին տեսնում է իր առաջին, արդեն անտած ցկտում է իր հորը, երկնավոր հորը, եղավ, եվ որ ես անլուրջ ձևով կմոդենամ, իմ հոգիս կզրգեմ, և ես իր ուշադրություն դեպի աշխարհ կմղեմ, իմ հոգիս կսկսի դանչվիլ, աչքերս բացվավ, հիմա ուզում ես փակել, շատ դժվար է, եթե որ մեկը արադության մեջ է ապրում, զինք նեղ պայմանների մեջ բերես, բայց եթե որ մեկը աղքատիկ պայմաններում է ապրում, և իր աչքը բացում է դեպի փառքավաճ կյանք, փարվոք կյանք, և ետ կուզես զինք գեցնել, գանխել այդ կյանքից, շատ ավելի դժվար վիճակի և գացության մեջ կարող է մատվել, դրանց հոգին ավելի սկսում է տարաբիլ, և դա նույնն է հոգևոր սկսմունքների մեջ, զգուշ լինենք սիրելիներ, Հոբի կյանքը մեր առաջ օրինակ է, հիմա, այո, ղովդ, ինչպես Աբրահամ, արդար էր, բայց, այս երկուքի արդարության միջև ագնհայտ և հսկա դարբերություն մգար, հսկա դարբերություն, առաջին, ղովդ, այնպիսի մի մարդ էր, ով իր արդարության լույսը ներկուս էր պահում, իր ներսիթին պահեց, ծածկեց, փակեց, ով օրինակ է այն հավատացյալներին, որոնք Աստուծո խոսքի փարած լույսով լուսավորվել է, Քրիստոսի արդարության պատմությանը հակնել է ետք շարունակում են աշխարհի փառքի և հաճույքի հրաբույրով հրաբուրվել, որի պատճառով իրենց ներսիթին գոյություն ունեցող լույսը ներկուստ է ամփոփված մնում և առանց փարի վկայության օրից օր սկսում են մարիլ։ Եվ իշտ այս էր պատճառով մեր Հիսուս առակ մասավ, եթե հիշում եք Մատթեոս ավետարանի 5:16-ի մեջ կսեր, դուք եք աշխարհի լույսը, քաղաքը նկատի ունի հավատացյալը, քաղաքը, որ լերան վրա գեցած է, չի գնարբահվիլ, ու ջրակը նկատի ունի հավատացյալին, ու ջրակը չեն վարեր ու դներ գրվանի դակ, հապա աշտանագի վրա, որ լույս տա բոլոր դանը մեջ եղողներուն, ուրեմն այնպես թող լուսավորեցեր լույսը մարդոց առաջ, որ տեսնեն ձեր փարի գործերը ու փառավորեն հայրը, որ երկինքն է։ Ես ղովդի կյանքին հետևելով չեմ կարողանում իր կյանքի միջոցով Աստուն փառավորել, բայց Աբրահամի կյանքի միջոցով անշուշտ։ Ղովդի կյանքը Աստուն փառք չփերող կյանք մներ, և բազում հավատացյալներ ճիշտ այս գաղապարի մեջ են, լուսավորված են, արդարության պատմության հակած են, բայց աշխարհով են հրաբուրված, արդարությունը, որ ստացամ, իրենց ներկուստ են բահում, ծածկում են, և լույսը չի սպրում, մարվում է։ Երկրորդ, ով այնպիսի մի մարդ էր, ով ահով ու թողով չաբրեց իրեն շնորհված արդարությունը, իր արդարությունը չկործնականացրեց, չաբրեց ըստ իր կամ իրեն շնորհված արդարության կյանք,
Պիլիպեցի 2:12-ի մեջ կսե ահով եւ դողով, այսինքն վախով, զգուշությամբ, անսերնիդ փրկությունը կործեցեք, այսինքն ապրեցեք։ Ղովդ օրինակ է այն հավատացյալներին, որոնք հոգևոր կյանքը լուրջի չեն արել։ Իմիջ այլոց դարբերակ մնե, արժե ընտրել, փորձենք տեսնենք ոնց կլինի։ Ուրեմն ղովդը օրինակ է այն հավատացյալներում, որոնց համար հոգևոր կյանքը լուրջ չէ, որոնք հոգևոր կյանքը անհոգությամբ և անդարբերությամբ են ապրում, որոնք ավելի շատ ժամանակավոր և մարմնավոր ազդեցությանց են ենթարկվում, քան երկնային և հավիտենական։ Ղովդը օրինակ է այն հավատացյալներին, որոնց հոգևոր ողնաշարը գոդրված կամ ձրված է, հոգևոր ողնաշար չունին, որոնք ամեն տեսակ քամիներից աստին կամ անթին են դարվում, որոնց անհնար է լուրջ պատասխանատվություններ վստահել։ Ղովդ այնպիսի մեկն էր, որ Աստված, լավ լսեք, խնդրում եմ այս մեկը, ղովդ այնպիսի մեկն էր, այո, թեև Աստծո արդարությունը իրեն դրված էր, բայց այնպիսի մեկն էր, որուն Աստված լուրջ պատասխանատվություններ չվստահեց այս մարակայում, որն էր ամենալուրջ պատասխանատվությունը։ Նայեցեք, լավ լսեք, դղա զավակ չդվավ Աստված որդին, Աստված ղովդին որդի չդվեց, Աբրահամին դվեց։ Ինչու ղովդին դղա զավակ չդվեց? Որովհետև ղովդի նգարակիրը, կյանքը այնպիսին չէր, որ կարողանար իր զավակներուն գրթել Աստծո ճանապարհներում, այդ ամբողջ Աստված մարգարեական ընթացքը տեսավ, իր երկու թուստրերը խայդարակ Սոդոմ և Գոմորի մեղսալից վիճակը որդեգրեցին, իրենց հոր հետ քնեցին, և երկու անորեն սերունդ ելավ, մովապացիները, որոնցից մեկն էր, և անընդհատ Աստուծո ժողովրդի թշնամիներն էին։ Աստված մի գուցե այս էր պատճառը, որ համար Աստված դղա զավակով չորնեց ղովդին։ Երորդ, ղովդ շատ ագնհայտ է, ղովդ ինգզինք աշխարի բարեկամրավ, ուր քաղաքից ելավ, անցրևից փախավ, գարգուդի բռնվեց, ուր քաղաքից հեթանոս վիճակի դուրս եկավ, հիմա դասում ենք Սոդոմ Գոմոր է գնում, ինգզինք աշխարի բարեկամրավ ղովդ, Հակոբոս 4:4-ի մեջ կսե, շնացողներ, չեք գիտեր, թե այս աշխարի սերը Աստուծո դեմ թշնամություն է, ուստի ով որ գուզե աշխարի բարեկամը լալ, ինքզին Աստուծո թշնամի գնե։ Ղովդ երկ երեսանի, երկ սրդանի, երկ կոմնակի ուղություն հետապնդող հավատացյալների օրինակն է, որոնք և Աստուծո և միևնույն ժամանակ աշխարի հետ են քայլում, մեկ ոտքը աշխար, մեկ ոտքը եկեղեցի, Քրիստոսի մեջ, և այո, թեև ղովդը արդար է կոչվում, բայց ինքզին այնպիսի գացությունների մատնեց, որ գրեթե մազի թել մնացել էր, որ գրեթե ողբերգությամբ էր ավարտվելու իր
գյանքը եթե աստվածային միջամտությունը զինք չփրկեր եւ զորով չհաներ Սոդոմ Գոմորից։ Պատմությունը գիտեք, ո՞ն պիտի հաստինք շուտով։ Չորրորդ, ղովդը այն տասագարքի հավատացյալների օրինակն է, նայեցեք, որոնք վստահելով իրենց ֆրգության անխուսափելիությանը սկսում են ազատամտությամբ եւ ինքնավստահությամբ ապրել, անլուրջ քայլեր եւ որոշումներ կայացնել, իրենց ցանկերը ճակատագրական սխալների առաջ մտնել։ Կարդաց 5:13-ը գսե, ամուր գեցեք այն ազատությունով, որով Քրիստոս մեզ ազատեց, եւ նորից ծարայության լուծի տակ մի մտեք։ Վասնզի, այո, ազատության կանչված են եղբայրներ, բայց միայն թե ձեր ազատությունը մարմնի ցանկությունների պատճառ չլինի։ 5-րդ Ովդային տասագարքի հավատացյալների օրինակն է, որոնք ժամանակավոր փառքի եւ հարստության անցնադուր լինելով, որոնք ժամանակավոր փառքի եւ հարստության անցնադուր լինելով ինքզինքնին ահրելի սննգացման եւ շատ սավերի ենթարկեցին։ Ադիմոթյոս 6:10 Վասնզի փոլոր չարություններուն արմատը արձացիրությունն է, որուն մեկ քանիները անցնադուր եղան, անցերնին դվին հավատքե մոլորեցան, եւ ինքզինքնին շատ սավերով խոցեցին, ղովդամ մին փան գործնցուց հարուստ մտավ, սննգացած դուրս ելավ։ Գանտի մինք հետո 6 նախավերջին ովդա ովդն այն տասագարքի հավատացյալների օրինակն է ներկայացնում, որոնք հազիվ գրագի միջոցով ազատվելու պես են իրենց փրկությունը գնքելու, երգինք մտնելու, որ անշուշտ չափ պազանց վտանգավոր վիճակ է։ Ակորինթացի 3:15-ի մեջ կսեմ, բայց ինք պիտի ազատի, հավատացյալի մասին խոսում, սակայն այնպես իբրև թե գրագի մեջ են ելած է, հազիվ շատ հավատացյալներ կան, գաբրին այս ծևերով, և հազիվ պիտի փրկվին։ Գիրագյուր Աշոտ եղբայրին Օրտնյալ պատկամ տվեց, սա մենք երգին կուզենք մտնել որպես հերոսներ եւ ոչ թե որպես մուրացկաններ։ Բազում հավատացյալներ մուրացկանների պես են ապրելու երգնքում, ցավոք սրդի, որպես թե գրագի մեջ են ելած։ Եվ վերջին, ով այնպիսի մի մարդ էր, ասիկա կարևոր է, բոլորը կարևոր են, ղովդ այնպիսի մի մարդ էր, ով երբեք իր սխալներից եւ գրած դուժերից դասեր չէր սովորում, նույն սխալը գրգին անգամ գրկնող մարդ էր։ Ձննդոց 14-ի մեջ տեսանք Սոդոմի 4 թագավորները հարձակում են, 4 թագավորները հարձակում են Սոդոմ եւ Կոմորի վրա, ղովդը իր գնայք եւ իր ամբողջ ժողովուրդը ստացվածքը քերի են տանում։ Աբրամի ականջին ասում, Աբրամ գալիս է, զինք ազատում է։ 19-ի մեկի մեջ տեսնում ենք, որ ղովդ ոչ թե միայն Սոդոմում է, այլ Սոդոմի քաղաքաբեդարանում, Սոդոմի քաղաքաբեդարանում գլխավոր պաշտոն ունեցող մեկն էր։ Ովդի գյանքը սիրեն էր, կրետե գործանման եզրին էր հասել։
Աստված սևովմը ղովդին այս թագավորներին մատնեց, որպես ահազանգ, որ Սոդոմ և Գոմոր քաղաքներից հեռանար, բայց ղովդ իր դասը չսովորեց, և գտեսնենք, թե ավելի շատ Սոդոմ և Գոմորի այդ համագարքի մեջ ինքզին փաթխեց, ողողեց, և ինչ որ Սոդոմ Գոմորի մեջ կար այդ մեղսարդ վիճակ, ամբողջ գլանեց իր մեջ, իր կյանքում, իր ընտանեկան կյանքում, և սարսափելի ավարտում ունեցավ. Ղովդի այս ողբալի վիճակի գլխավոր պատճառն ու արմատը իր սիրտն էր, կապված էր շղթաներով. Ղովդի սիրտը, սրդի վիճակը իր հարադևողական խայտարակ բարդության և ամոթալի ցախորդության պատճառը դարձան։ Ղովդ որոշեց դեսողությամբ քայլել։ Աբրահամ հագարակը, ետ կա Աբրահամ, ասում իր սերնենք, Աբրահամ որոշեց հավատքով քայլել։ Ղովդ որոշեց դեսողությամբ քայլել։ Նայեցեք, 10-րդ համարում, 13, 10-ի մեջ կսե, ղովդ իր աչքերը վերցուց, ետ կգսե նայեցավ, ետ կգսե դեսավ, 11-րդ համարում ընդրեց իրեն համար, 11-ի մեջ չվեց, 11-րդ համարի մեջ զատվեցավ, 12-րդ համարում թաշտի քաղաքներում բնակեցավ, և վերջավորության Սոդոմի մեջ իր աչքերը բացավ։ Հիմա նայեցեք, ղովդ իր սրդին հետևելով, իր աչքերի դեսածի համապատասխան թադելով, նայեցեք, կսե, ղովդ իրեն համար, հարմար սեպեց Աբրահամից բաժանվել, և հարմար դեսավ իրեն համար իր ընտանիքը Սոդոմ և Գոմոր քաղաքների մոտ դեղափոխել, այնտեղ բնակվել, ղովդ իրեն համար, ես ինձ համար հարմար եմ դեսնում, ես ինձ համար ընդրում եմ, ինձ համար ծեր է դալիս, այն ինչ որ անում եմ ինձ դուր է գալիս, ինձ համար ընդրում եմ ես, ես շատ դրամապանական եմ դեսնում, այն ինչ որ անում եմ, Աբրահամ, ես ինձ համար այս ծևն ու մոդեցումն եմ ընդրում, սա իմ քիտնալիքն է, ես իմ սրդի խորհրդով և ճանապարհով եմ շարժվում, այդ ինձ որ ինձ հարմար է, դա էլ շիտակ է, իմ աստվածը իմ սիրտն է, և ես իմ սրդի ցայնին եմ հետևում, ես ազատ եմ իմ կյանքի որոշումները կատարելու, ես իմ կամքս կկատարեմ, ինձ համար ընդրում եմ, այս կնշանակ է, եվ որ գսե 13-րդ համարում, 11-րդ համարում ղովդ իրեն համար ընդրեց, Աբրահամ չընդրեց, սպասեց, որ Աստված իրեն ցույց տա, որտեղ պետք է բնակվի, բայց ղովդ ես ինձ համար ընդրում եմ, շատ լավ, կարող ես ազատ զգալ, ղովդ, ազատ զգա, ընդրես, նման որոշումներ կայացնես, բայց հետևանքների համար Աստուծուն չմեղատրես, ազատ ես, ամեն մեկս ազատ ես, շատ եմ ասում, իղբեն ազատ եք, եթե պիտի գնանք, ազատ եք, ղովդ ազատ ես, բայց կայացուցած որոշումների համար Աստուծուն չմեղատրես, եթե բացասական երևույթի առաջ կտնես կեզ, հիմա նայեցեք,
Աստծո խոսքը սիրելներ, ամենայն նրբությամբ նայեցիք, սա շատ կարևոր է, բատկամի գագաթնագետին ենք հասնում, Աստուծո խոսքը ամենայն նրբությամբ պատվիրում է մեզի, որ մեր սրդերից զգուշ լինենք, մենք մեզ համար որոշումներ չգայացնենք, մեր սրդերից զգուշ լինենք, որպեսի չլինի, թե մեր գյանքերը խայդարակ և ամոթալի բարդության մատնենք, ինչպես Ղովդինը։ Թվոց 15:39-ի մեջ նայեցեք Աստծո խոսքը ինչ կսե Իսրայել ժողովրդին, կսե դերը խոսեցավ ասելով, ձեր սրդերուն ցանկություններուն չհետևիք, որոնց ետևեցուք գմոլորիք, Ղով իր սրդի ցայնին հետևեց, ինձ հարմար է, ինձ համար, ես ընդրում եմ, չասեց ով դեր, ադրոմ ասի խոսացինք, ձեր սրդերու ցանկություններում մի հետևիք, աչկով մի թադեք, որոնց ետևեցուք գմոլորիք, ինչու, ինչու գմոլորիմ, ինչու պետք չէ սրդիս ցայնին չլսեմ, ինչու սիրդս ինչ որ ուզե այդ պետք չէ անեմ, ինչու Երեմիա մարգարե եղբայրը մեզ օգնության գասնի, կսե Երեմիա 17:9-ի մեջ, որովհետև սիրդը ամեն բան է ավելի խիստ, խափեփա ու չար է, զանիգա ով գրնակիտնան, ամեն բան է ավելի գսե, խիստ խափեփա և խիստ չար է, զանիգա ով գրնակիտնան, բացի Աստծուց, որև Աստված է, որ մեր բոլոր սրդերը և մտքերը կքննե։ Հիմա Ղովդ գանկնում է, եւ բազում հավատացյալներ Ղովդի այս օրինակիներում, ես ինձ համար ես եմ ընդրում, ինձ համար հարմար է, դուր է գալիս, սիրտս ուզում է, հիմա Աստծո խոսքը ասում այդպես, հիմա այս մոտեցումն ու փիլիսոփայությունը, որ մոտեցումն ու փիլիսոփայությունը, այսինքն ձեր սրդերու ցանկություններուն չհետևիք, որոնց ետևեցուք գմոլորիք, այս փիլիսոփայությունը, այս իմաստուն խոսքը, իմաստասիրության խոսքը աշխարհի կողմից երբեք և երբեք ողջունելի և ընդունելի չէ, աշխարհ ամբողջությամբ այս բադվերի հագարակն է քայլում, աշխար ոչ մի չանք չի խնայում հերքել այս աստվածաշնչյան սկսմունքը, ճշմարտությունը, որ սրդիտ մի հետևիր, աշխարը գսե ոչ, սրդիտ պետք է հետևես, աշխար որու ետին այս աշխարի աստվածն է կանգնած, իր քրագանությամբ, իր երկերով, իր ամսաթերթերով, իր օրաթերթերով, իր ֆիլմերով, իր դեսահոլովակներով և բոլոր հնարավոր միջոցներով հայտարարում է ասելով, «Արե, այնպես ինչպես որ դու ես հարմար դեսնում, ոնց որ քեզ ցեր է տալիս, ինչպես որ քո սիրտն է ուզում, այդպես ալրե սրդի թեդևիր, սիրդը չի կարող խապեպա լինել»։ Սա աշխարի մոտեցումն է։ Հիմա ես ձեզ մի բան պիտի ցույց տամ։ Ամբողջությամբ սկսպիս մինչև էլ, երբ որ անոնք որ մնան անգլերեն, եթե կհասկնաք, երգերը պիտի լսեք, սկսպից մինչև այդ այս դեսահոլովակը, որ հիմա պիտի տեսնենք, հետևյալ փիլիսոփայություն ունի, սրդիտ հետևիր, սրդիտ ճամփաներով քայլե, միտքդ ինչ որ սրդիտ գպատվիրե, այդ ալ արե, դա էլ բարի է, աշխարհի փիլիսոփայությունը ճիշտ աստվածաշնչին
հագարակն է։ Մեր ուշադրությունը հոնթո լինի հիմա, եւ ուզեմ ասել ցույց տալ ձեզի, դեսնելու թե այդ երկերը, որ կլսենք, եւ ինչ որ կգադարվի սրդի փչացած, աբականված, գեցված ցույց կտա։ It's no mere coincidence that this song, in its successive incarnations, revealed artists who became living metaphors for the inevitable downward spiral of any culture that embraces "I did it my way" theology. I did it my way, indeed. And in so many songs, interviews, and concert performances, one could easily argue that "Do What Thou Wilt" defines the very soul of rock and roll. Once a kid can click this switch in his head and say, "I can do what I want to do, I'm here on this earth, there are laws, but I'm going to handle it my way," he gains identity. The bitch with a flashlight. Do anything you want to do. Do what you want. Do What Thou Wilt often resonates in the words of the popular mantra, "Do your own thing." And the thing is, whatever is good for you is the best for you, you know. It's a simple thing, but people don't understand that. Doing your own thing means doing your own thing, not right. Doing exactly what everybody else is doing, but doing what suits you. No. Let me hear you say it's my thing. It's when I say be a soldier, I mean being true to the game, being true to yourself and believing in yourself. The truth is all within yourself. And the satanic law can find its most perfect and enticing expression in what has become one of our culture's most popular credos: follow or trust your heart. Trust your heart, let fate decide to guide these lives we see. Why second guess what feels so right? Just trust your heart and you'll see the light. To your heart, you must be true to your heart. From acceptance speeches to follow our heart to Broadway musicals. Follow my heart, but to where? To wherever your heart tells you to go. To children's videos. When you follow your heart, where?
This flake of feel-good wisdom has become the great law, the only politically correct commandment for a culture wherein truth is relative. Truth is whatever you believe is right. Man is good, and God is whatever you want him, her, or it to be. Truth is, there are no absolute truths. I mean, even God doesn't work that way. But think for just... Sardit hedevir, sirde suçi xosir, sardit lese, to sirdet mutkit regavare, sirde vstahelie, sird, yev ammen inch. Ashkhari modetsumne. Yev Pazum badaniner, badanuhiner, yeridasartuiner, yegeretsinerum. Այս երկերը գլսենք շատ հաջախ։ Եվ լավ է, որ շատերը դանք դրեն չեք հասկանում, դեր որպես երաշուն եք տսում թերևս, բայց շատեր միլիոնավոր երիտասարդներ այս երկը որպես վարդաբերություն են վերցնում։ Եվ գրեք, ազդում է, երկը ազդում է մարդու կյանքում։ Աստված ինչ է ասում, ասում է, սիրտ ամեն բանը խիստ խափեփա եւ չար է, աշխարհը գսե, ոչ խափեփա չէ, սրդիդ հետևիր։ Մարդուն ճամփան իրեն ուղիղ գերեմնա, բայց դերը սրդերը կգշրե, գսե Արագած 21:2-ն։ Ճամփակը, որ մարդուն շիդակ գերեմնա, բայց անոր վերջավորությունը մահվան ճամփան է, Արագած 14:12։ Կու բոլոր սրդովը դիրոջ աբավինե, եւ կու իմաստությանդ մի վստահիր, կու բոլոր ճամփաներուդ մեջ զանիգա ջանցիր, ու անիգա կու շավիղներդ պիտի ուղե, Արագած 3:5։ Իր սրդին աբավինողը անմիտ է, բայց իմաստությամբ քայլողը պիտի ազատի։ Աստծո խոսքը ինչ կսե, աշխարհ ինչ կսե։ Այս կանով բավականանամ այսօր, դերեկա մի հաջորդ չորեքշաբթի պիտի շարունակենք Ղովդի այս իր սրդի թիրքորոշման ընթացքը, ողբերգության բդուղները, ողբերգության բդուղը, թե ուր է հասնում, ընտանիքներ են քանդվում, որովհետև հայրը դան, ամուսինը, իր սրդին է հետևում, եւ Աստծո առաջնորդությունը չի խնդրում, Աստծուց ուղություն չի հայցում։ Այո, Ղովդ արդար է համարվում, բայց ես չեմ ուզում նման արդար կյանք ապրել, ես չեմ ուզում նման Ղովդի նման արդար լինել, չեմ ուզում ես, ես ուզում Աբրահամի նման լինել, ես ուզում եմ ապրել մի կյանք, որ Աստծո արդարությունն է ստացել, եւ այդ արդարությունը ոչ թե ներկուստ եմ բաում, այլ ապրում եմ այդ արդարությունը, Աստծո արդարությունը ծոլացնում եմ, վայելում եմ։ Այո, Ղովդ արդար է, եթե գուզես Ղովդի հետևիր։ Ղովդ փառք Աստծո, Աստծո միջամտեն ազատեց, ազատվեց, բայց վստահ չէ, որ եթե դու Ղովդին հետևիս, քո կյանքը պիտի ազատվի։ Որը շատեր գսեն, այն Ղովդ ուզածին պես ապրեց, իր սրդին հետևեցավ, Սոդոմ Կոմորը աշխարը վայելեց ամեն, բայց թրգը ոչ իսկ երկնքի դրան հետև կմնամ, ոչ ինչ այսպես մնամ, երկնքի դրան միան երկնքում լինեմ։ Շատեր կարող այսպես մտածեն, բայց ով ասաց, որ քեզի պիտի վիճարկվի նույն շնորհքը։ Շատ վտանգավոր է, շատ զգուշտին ենք սիրելներ։ Գորնտացիս 10-րդ գլխում Աստծո խոսքը գսի, այս բոլորը քրվեցան ցեզի դարերի վերջավորության աբրոներիդ օրինակ լինելու։ Օրինակ վերցնենք։ Ղովդը օրինակ է, եւ շատերս կարող է այս սուղակի մեջ ինենք Ղովդի բնության եւ նկարագրում մեր անձերը տեսնենք, գտնենք, եթե մեր սրդերուն հետևին, եթե ասենք, ինձի համար ես ընդրում եմ, բարեր կան, որ կանցնին եւ Ղովդ իրեն համար ընդրեց, զգուշ լինենք եղբայրներ, քույրեր, թող դերը
լինի մեր ուղեցույցը, ուղություն դվո իր գամ կհայցենք, աչկենիս աշխարին չինայն մի կիչ վեր բարձրացնենք, և ասենք աչկերս տեպի լերները պիտի բարձրացնեմ, այն դեղեն է իմ օգնությունս, իմ օգնությունս դերոչմեն է, իմ կյանքիս ուղությունները դիրոչից եմ ստանում, ով երգինքն ու երգիրը ստեղծեց։ Եկեք սրեն աղոտքով մեր կյանքերը դիրոչը առջև դնենք, պիտի խնդրեմ, որ ոդնգած։ Եթե կյանքիդ ինչ-որ մի հատված ղովդի փնությունն է նկարագրում, հոգևոր կյանք եթե լուրջի չես արել, այո փրկվել ես, բայց հոգևոր կյանքը լուրջի չես արել, այսպես ասած հոգևոր կյանքի հետ խաղիկներ ես անում, երես սիրդդ ամբողջությամբ դիրոջը չես նվիրել, դագավին աչքերդ աշխարհի հրաբույրներով է դարվում, խնդրում և աղաչում եմ եղբայրս, քույրս, այսօր ուխտերնի սնորոքենք, այսօր ուխտերնի սնորոքենք, կյանքը գարչ է, ժամանակը շուտ է անցնում, ժամանակ չունենք վատնելու սիրելներ, ժամանակը ծախու արդենք, ինչ կան որ հնարավոր է սիրելներ, Հիսուսը միշտ նախաբադիվ համարենք, խաղալու ժամանակ չունենք սիրելներ, անդարբերությամբ և անլրջությամբ չմոտենանք հոգևոր կյանքին, հոգիդ տանջվելու է, ինչպես ղովդի հոգին տանջվում էր, այո չէր ուզում, ուզում էր դուրս գար այդ վիճակից, նա չէր ուզում, բայց այդպիսի գացության էր մատնել իր կյանքը, որ ալ գարձես թե հույս չգար, ուշ էր, Աստծո շնորհքը հասավ, փառք տիրոջ, ղովդի բարակայում փառք տիրոջ, բայց քու բարակայումը կարող է ուշ լինի, շատ ուշ լինի, Դեր Իսուս կաղոթեմ, յուրականչուրի սոգևոր կյանքի համար, մեր սրդերի համար, ով դեր, դեր իմ սիրդս, թող քեզնով հափշտակված լինի միայն, քու թեմքդ փնտրեմ, քու գամքդ խնդրեմ, քու երեսիդ նայիմ, աչքերս երգինք թողնայի միայն, Սուրբ Հոգիդ լա ինձ ուղություն դվողը, Դեր Իսուս խնդրում եմ, Փարի հովիվ, օգնիր, որ քարնուկներդ միայն քեզի հետևին, դու հովվաբետն ես, դեր օգնիր մեզ, որ միայն կուցայնիդ ականջտանք և ոչ թե մեր սրդերի աբականված խափեփա և չար սրդերին, այո թեև դու մեր սրդերում ապրում ես, բայց շատ հաճախ հին մարդը, հին սիրտը սկսում է իր հրանքները արձակել, դեր խնդրում եմ, մեր ականջները քո ցայնիդ միայն լսեն, քո ճանապարհները լինեն մեր ճանապարհները, մեր մտքերը քեզնով կառավարվին, մեր ողջ էությունը դեր խոսքիդ ճշմարտության գաղապարի մեջ ցուլես, դեր եթե գա այստեղ եղբայր կամ քույր, որ հոգևոր կյանքը անլրջությամբ է ապրում, ինչպես ղովդը,
Տեր այցելես, խնդրում եմ, Սուրբ Հոգիդ, մեր աշտանակները ցնցե դեղից։ Եմ մեր սրդերը քեզնով դարվին։ Դե Հիսուս Երևանի այս եկեղեցին, եղբայրության այս ընտանիքը իր բարի վկայությամբ քեզ սպառավորող լինի։ Այստեղ չգտնվի ոչ մի հավատացյալ, որ հոգևոր կյանքի հետ խաղանի։ Թող բոլորիս աչքերը, սրդերը, միտքերը քեզ նայեն։ Դեր Հիսուս, սիրում ենք քեզ, Տեր, սիրում ենք քեզ, կյանքդ մեզի համար տրիր, խաչը բարձրացար, մեզ քո արյունով ծախու արիր, հավիտենական փառքի և փրկության համար։ Դեր, հասկացրու այս ճշմարտությունը մեր մտքերի և սրդերին, թող լավ ըմբռնենք, հասկանանք, թե ինչ է նշանակում այս բոլորը։ Դեր, խաղաղությունդ բոլորիս հետ լինի, օրհնես այս եկեղեցու, այս ընտանիքը, փառքիդ համար ամեն։ Amen.